Բայլուս արգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք ձեզ բաց սենյակից արդեն ներս եւ ասում ենք բարի լույս, օրը սկսենք դրական էներգիայով, իհարկե բաց սենյակի հետ։ Բայլուս արգելի հեռուստադիտողներ, եթերում բաց սենյակն, շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար։ Ինչպես տեսակ, այսօր ձեզ համար հետաքրքիրը պետք է մատուցեն Արփինեն եւ Թաթուլը։ Եվ այսպիսով հարգելիներս, ձեզ ենք ներկայացնելու առավոտյան 5 սովորություններ, որոնք կատարելով դուք կերկարացնեք ձեր կյանքը եւ օրը կանցնի շատ ավելի լավ եւ էներգիայով լի։ Թաթուլ, դու ինչպես ես սկսում առավոտները։ Արթնանալով։ Արթնանալուց հետո։ Արթնանալուց հետո հիմնականում լոգանք եմ ընդունում եւ շտապում եմ աշխատանքի։ Ահա, հրաշալի է։ Այժմ երբ որ մենք ներկայացնենք 5 այդ կետերը, որոնք որ կարելի է դարձնել օրվա 1 մասը, դու կփորձես դրանց կատարել, չէ՞։ Այո, իհարկե, եւ դրանք սկսում են հենց արթնանալուց, ինչու ասացի նաեւ արթնանալ, որովհետեւ կան մարդիկ, ովքեր շատ են սիրում քնել եւ քնելու հետ մեկտեղ էլ չեն կարողանում արթնանալ, բայց կան մեկ միջոցներից մի քանիսը, որոնք մենք կներկայացնենք, թե ինչպես կարելի է արագ արթնանալ։ Դրանցից մեկը ականջների մերսումն է։ Ասում են, եթե արդեն առավոտյան ինչ-որ այսպես մի կերպ արթնացել ես, կարողանում ես գալ քովերչույթները, կարող ես այսպես տրորել, մերսել քո ականջները եւ դրանք վերջնականապես քեզ կազատեն այդ քնելու ցանկությունից եւ դու օրը կսկսես արդեն արթուն վիճակում։ Ինձ թվում է դա կապված է նրանից, որ շականջները գտնվում են հենց գլխի վրա եւ մերսելով, քանի որ նաեւ շոշափում ես այնտեղ եւ ձայներ են լսում, այսպես արթնացնում են եւ դու ել ավելի առողջ ես լինում։ Ճիշտ ասած, ես փորձել եմ եւ երկրորդը ասում են, որ այս մատը, այս ծայրերը, երբ որ այսպես սկսում ես մերսել, նորից նույնպես օգնում է, որպեսզի ավելի առավոտյան թարմ լինես։ Այնպես որ փորձեք, եթե ունեք քնի հետ կապված խնդիր, իհարկե շատ քնելու հետ կապված։ Եթե դու փորձել ես, ուրեմն մենք հավատում ենք իհարկե քեզ։ Իսկ երկրորդը հարգելիներս հետևյալն է. գրեթե բոլորս, իսկ եթե բոլորս չէ, ապա մեծամասնությունը առավոտյան արթնանում են եւ սուրճով են սկսում իրենց օրը եւ շատ հաճախ է, որ գիտնականները փաստում են, որ կարելի է սուրճը փոխարինել կիտրոնի տաք ջրով, քանի որ կիտրոնի տաք ջուրը հավաստում են, որ օգտակար է մարսողական համակարգին, լիարդին եւ օրգանիզմից հանում է ավելորդ տոքսինները եւ անհրաժեշտ է, որ լինի 1/4 կիտրոնի հյութ, ամբողջական կիտրոնը պարտադիր չէ եւ ասվում է, որ տաք կիտրոնով ջրից եւ նախաճաշի միջև պետք է լինի 20-ից 30 րոպե ընդմիջում։ Այո, եւ բոլորս գիտենք, որ եւ ամեն անգամ գիտենք, որ պետք է գոնե առնվազն 2 անգամ օրվա ընթացքում լվանանք մեր ատամները, բայց նաեւ դրա հետ մեկտեղ պետք է նաեւ լվանալ լեզուն, որովհետեւ լեզվի վրա կան լիքը այսպես մանր մազիկներ, որոնց վրա էլ մնում են օրվա ընթացքում շատ բակտերիաներ, իսկ դրան պետք է իրոք անդրադառնալ եւ հատկապես ուտելուց հետո, երբ որ լվանում եք ձեր ատամները, հենց նույն խոզանակով, այսպես կան խոզանակներ, որոնք ունեն այսպես հակառակ կողմի վրա ունեն այսպես ելուստներ, նրանցով կարելի է այսպես մաքրել կամ հենց խոզանակի այդ մազիկներով մի 2 անգամ նաև քսել լեզվի վրա եւ մաքրել այդ բակտերիաներից, որպեսզի վերանի խորոչ այսպես լրիվ մաքրվի։ Հիմնովին։ Հաջորդը հարգելիներս, 1 գդալ մեղրն է, ասվում է, որ եթե առավոտյան դուք 1 գդալ մեղր օգտագործեք, ապա դա իմունային համակարգին շատ լավ է ազդեցություն թողնում, էներգիա է տալիս, լավացնում է հիշողությունը եւ հատկապես այս եղանակին, աշնանը, ցրտին, անգինայից բուժում է։ Այդ իսկ պատճառով 1 թեյ գդալ մեղրով օրը սկսել անկասկած հրաշալի միջոց է եւ ասվում է, որ նախաճաշից 10-15 րոպե առաջ պետք է դուք օգտագործեք 1 գդալ մեղրը։ Եվ արգելի բարեկամներ, այսպես բերանի խորոչի մաքրման հետ եւ առավոտյան նոր թարմ տեսք ունենալու հետ կապված, առավոտյան ընթացակարգը կարելի է նաեւ շարունակել վերջնականապես մաքրել այսպես պերօքսիդի լույծույթով բնական ողման դեպքում, այստեղ ոչ մի այսպես հայտնագործություն չեն կանի, պարզապես պետք է իմանալ չափաբաժինը, 3% անած լույծույթը 5-7 կաթիլ 50 մլլիլիտր այսպես ջրի վրա են կաթացնում, եւ հետո պետք է կարևորն այն է, որ պերօքսիդը ավելացնել ջրի մեջ, այլ ոչ թե հակառակը, որովհետեւ կարող է հակառակ այսպես մի քիչ ռեակցիաներ ունենալ, եւ այս գործընթացը կօգնի, որպեսզի ձեր բերանի խորոչը ել ավելի մաքուր լինի, բակտերիաների ձերծ մնա եւ նաեւ դիզինտերիա կա, ստամոքսային հիվանդություններ կան, մենք էլ գիտենք, որ այդ ամեն ինչը փոխանցվում է բերանի միջոցով, մաքուր ենք պահում մեր բերանը, ոչ միայն ինձ թվում է այս դեպքում բակտերիաներից, այլ նաեւ մաքուր խոսքից, եւ շարունակում ենք մեր առավոտը բաց սենյակի հետ, ֆորտունալ հռու մարզայինի հետ, լսում ենք դրական այսպես ինչեր նյութեր, այո, ստանում ենք էմոցիաներ եւ շարունակում ենք մեր առավոտը։ Այո, եւ
Կտրուկանցում ենք կատարում օգտակար նյութերին, այո, շատ կտրուկանցում ենք կատարում հարգելիներս, այժմ ձեզ ենք ներկայացնում օգտակար նյութեր, թե որը ինչ օգտակար հատկություն ունի, եւ առաջին հորիզոնականում իհարկե ջուրն է, քանի որ ջուրը անհրաժեշտ է ցանկացած օրգանիզմին, ջրի պակասից մարդիկ ունենում են թուլություն եւ բազմաթիվ հիվանդություններ են առաջ գալիս, այնպես որ գիտնականները խորհուրդ են տալիս, որ օրվա ընթացքում ջրի ձեր չափաբաժինը անպայման դուք ընդունեք, այնպիսի ըմբելիք ինչպիսիք են գազավորված ըմպելիքները, սուրճը, թեյը, դրանց չարաշահումից կարող են լրիվ հակառակ ազդեցություն թողնել, դրա համար դրանք ոչ մի կերպ չեն կարող փոխարինել ջրին։ Օրվա ընթացքում ընդունեք ձեր չափաբաժնով ջուրը, որպեսզի ձեր օրգան համակարգերը գործեն լավ։ Այո, եւ կան մարդիկ, ովքեր առավոտյան կամ ոչ առավոտյան օգտագործում են կատ եւ մեծ քանակությամբ են օգտագործում կատ, բայց կան էլ մարդիկ, ովքեր ընդհանրապես չեն կարողանում օգտագործել, դա նրանից է, որ կատը ինչքան որ օգտակար է, ինչքան որ ունի այսպես օգտակար ֆերմենտներ իր մեջ, այնքան էլ ունի նաեւ դժվարամարս ֆերմենտներ, որոնք էլ առաջացնում են սրտխառնոց, փորլուծություն, մի խոսքով պետք է նաև իմանալ, թե արդյոք ձեր օրգանիզմը պատրաստ է ընդունել կաթը, թե չէ, բայց ինչ խոսքը, կաթը գիտենք, որ շատ լավ է մաշկի համար, այն խոնավեցնում է, այո, օրգանիզմի համար իհարկե, այնպես որ նաև կարող ենք մենք օգտագործել կաթից, եթե չեք սիրում կաթ հենց այդպես, կարող եք նաև մի փոքր այսպես կակաո ավելացնել մեջը եւ ունենալ առավելության տակ կակաո համել եւ այո, Թաթուլը հիշեց երևի համեղ կակաոները, իսկ ես ներկայացնեմ ձեզ թեյը։ Սև թեյը իր մեջ պարունակում է շատ կոֆեին, սակայն դրա չարաշահումը կարող է առաջացնել երկաթի ցինկի եւ կալցիումի կլանումը, հետեւաբար պետք է այն չափավոր օգտագործել։ Կանաչ թեյը առավել օգտակար է, սակայն այն պետք չէ օգտագործել շաքարավազի, կիտրոնի եւ կաթի հետ համադրելով, քանի որ դրանք կնվազեցնեն թեյի օգտակար հատկությունները։ Պետք չէ խմել նաև այն պատրաստի վիճակում թեյերը, բաժակներով թեյերը, քանի որ նրանք իրենց մեջ շատ են պարունակում կիտրոնաթթու։ Կիտրոնաթթու։ Այո, կիտրոնաթթու։ Շատ վատ է։ Եվ իհարկե առավոտյան խմիչքներին անդրադառնալով չենք կարող անդրադառնալ նաև սուրճին, որովհետև շատերս հատկապես այսպես Կովկասյան երկրներում, Հայաստանում մենք շատ ենք սիրում օգտագործել հենց այն սև սուրճը, որ առավոտյան խմում են քարևանների հետ բամբասելու ժամանակ։ Եվ այդ խմիչքը օգտակար է ավելի շատ այն մարդկանց համար, ովքեր ունեն ցածր ճնշում, բայց խմիչքը նաև խորը չի տրվում այն մարդկանց, ովքեր ունեն աղեստամուխային խնդիրներ եւ անոթային հիվանդություններ, սրտանոթային հիվանդություններ։ Այնպես որ դա ինչքան էլ որ օգտակար է, ինչքան որ արտնացնում է ձեզ, այնքան էլ որ էներգիա է տալիս, այնքան էլ կարող է լինել վնասակար, եթե դուք ունեք իմ վերանշված այդ հիվանդությունների շարքը։ Այո, 5-րդ հորիզոնականում հյութերն են եւ վերջինը, որը մենք ձեզ ներկայացնում ենք, հյութերը մարդիկ մտածում են, որ դրանք օգտակար են, քանի որ պարունակում են վիտամիններ, սակայն պետք է հասկանալ եւ գիտակցել, որ նրանք իրենց մեջ պարունակում են նաեւ շատ շաքարավազ, օգտակար են այն հյութերը, որոնք որ թարմ են եւ պատրաստի միանգամից, այսինքն տնային պայմաններում թեկուզ մենք պատրաստում ենք եւ օգտագործում ենք, առավել, այո, կոմպոտները առավել օգտակար են, ինչպես նշվեց, թարմ կամված հյութերը, սակայն որոշ հյութեր հակացուցված են ստամոքսի խնդիր ունեցող մարդկանց համար, քանի որ դրանք ունեն բարձր թթվայնություն, հարգելիներս։ Եվ այս բաժնի համար պատրաստել էինք այսքանը, հիմա էստաֆետը հանձնում ենք մեր գործընկերներին, գնացինք։ Ֆուտբոլը կարելի է անվանել ամենատարածված եւ ամենասիրված մարզաձևերից մեկը, ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց շրջանում։ Այս մարզաձևն ունի դարերի պատմություն։ Հնագետների կողմից կաշվե գնդակների մնացորդներ հայտնաբերվել են աշխարի տարբեր ծայրամասերում։ Ինչպես փաստում է պատմությունը, Հին Չինաստանում այս մարզաձևով զբաղվել են դեռ մեր թվարկությունից առաջ 2-րդ դարում։ FIFA-ն 2004 թվականին փաստել է, որ ամենահին կարելի է անվանել հենց չինական ֆուտբոլը։ Առաջին կանոնները մտցվել են Քեմբրիջի եւ Օքսվորդի համալսարանների թիմերի խաղերի ժամանակ։ Մինչ այդ յուրաքանչյուր մասնավոր դպրոց կամ համալսարան խաղացել է իր սեփական կանոններով։ Ոմանց կանոններում թույլատրվել էր ձեռքով խաղը, ոմանց մոտ ոչ։ Ոմանց մոտ սահմանափակ է եղել խաղացողների թիվը, մյուսների մոտ ոչ։ Եվ այսպիսով անգլիական ֆուտբոլը գտնվել է քաոսիկ վիճակում։ Այս նպատակով հանդիպել են մասնավոր դպրոցների եւ համալսարանների ղեկավարները եւ քննարկել տարբեր կանոններ։ 7 ժամ 55 րոպե տևած քննարկման հետևանքով հայտնվում է մի փաստաթուղթ Քեմբրիջյան կանոններ անվանումով։
Այս կանոններն ընդունվել են գրեթե բոլորի կողմից եւ հետագայում դարձել են կանոններ անգլիական ֆուտբոլի ասոցիացիայի համար։ Այդ դարաշրջանի ֆուտբոլը չէր սահմանափակվում միայն մասնավոր կրթական կառույցներով, լայն տարածում ուներ տարբեր խավերի մեջ։ 1830-ից 1850 թվականներին Անգլիայում կարելի էր գտնել շուրջ 70 ֆուտբոլի թիմ, որոնք ներկայացնում են որոշակի հաստատություններ։ Այս բազմազան թիմերի հանդիպումները գրգռում էին դիտողի հետաքրքրությունը և ստիպում կանխատեսումներ անել սիրելի թիմի օգտին, բնականաբար գումարով։ Օրորի ֆուտբոլը ավելի էր գրավում երիտասարդներին և 1862 թվականին Շեֆիլդյան ակումբը հրապարակեց իր առաջին կանոնները բրոշյուրի տեսքով։ Ֆուտբոլի մասսայականությունը հանգեցրեց նրան, որ հրապարակվեցին ֆուտբոլի հստակ կանոնները։ Խաղացողները դաշտ էին դուրս գալիս 11 կազմով, իսկ ուրիշ տարածաշրջաններում միաժամանակ մեկ թիմի կողմից կարող էին դաշտ դուրս գալ 14 կամ ավելի մասնակիցներ։ Ֆուտբոլը հանգեցրեց նրան, որ ընդունվեցին համատարած կանոններ։ Պարբերականները սկսեցին հրատարակել ֆուտբոլիստների նամակները, որոնք ենթադրում էին, որ ֆուտբոլի հետագա զարգացումը անհնար է, եթե չորոշվեն բոլորի համար հասու և բոլորի կողմից ընդունված կանոնները։ 1862 թվականին Ջոբ Թրինգը հրատարակում է ֆուտբոլի առաջին կանոնները, որոնք լույս են տեսնում ամենահեշտ խաղը անվանումով։ Ծնվելով համալսարաններում, այս մարզաձևը ժամանակի ընթացքում ներթափանցում է նաև դպրոցականների շարքերը, դառնալով ֆիզկուլտուրա առարկայի անբաժանելի մաս։ 1880-ական թվականների սկզբին տեղի է ունենում ևս մեկ իրադարձություն, որը մեծ ազդեցություն է ունենում ժամանակակից ֆուտբոլի զարգացման վրա՝ ի հայտ են գալիս առաջին պրոֆեսիոնալ ֆուտբոլիստները։ Սեդալի բացահայտ հայտարարությունները ստիպում են ֆուտբոլի ասոցիացիային հասկանալ, որ իրականությունը թելադրում է նոր կանոններ։ Արդյունքում հաջորդ հավաքի ժամանակ Չարլզ Օլկոկը հայտարարում է, որ եկել է ֆուտբոլը օրինականացնելու ժամանակը, սակայն ոչ բոլոր անդամներն են համաձայն լինում նրա հետ։ Տարուց ավել քննարկումները շարունակվում են և արդյունքում 1885 թվականին ֆուտբոլը օրինականացվում է։ Արդեն իսկ 1882 թվականին անգլիական 23 դպրոցներ ունենում են սեփական ակումբները, որոնցում մարզվում են հազարավոր ֆուտբոլիստներ։ Սուինդոն քաղաքի պահոցներում կան տեղեկություններ այն մասին, որ 1886 թվականին տեղական ուսուցիչները դասերից հետո խաղացել են ֆուտբոլ իրենց աշակերտների հետ, իսկ 1888 թվականին օգտագործել են հայտնի ֆուտբոլիստների անունները մաթեմատիկայի խնդիրներում։ 1884 թվականին Պրեստոն Նորթենդը սահմանել է մրցանակ, որի համար պետք է մրցեին Պրեստոնի դպրոցի թիմերը, իսկ 1890-ականների սկզբին նմանատիպ մրցանակները արդեն դարձել են ավանդույթ։ 1904 թվականին հիմնադրվել է անգլիական դպրոցական ֆուտբոլի ասոցիացիան, որը հաջորդ տարի անց է կազմում համազգային գավաթի մրցումներ։ 1906 թվականին Մեծ Բրիտանիայի կրթության նախարարությունը պաշտոնապես ընդգրկում է ֆուտբոլը հանրակրթական դպրոցների պարտադիր ծրագրի մեջ։ Հայաստանի անկախացումից հետո 1992 թվականի հունվարի 18-ին հիմնադրվել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, որը նույն թվականին կապ է հաստատում FIFA-ին, իսկ 1993 թվականին UEFA-ի հետ։ Հայաստանի ազգային հավաքականի պատմությունը սկսվում է 1992 թվականի հոկտեմբերի 14-ից, երբ Հայաստանը խաղում է Մոլդովայի հավաքականի դեմ։ Հանդիպան ընթացքում ոչ մի գոլ չի արձանագրվում և խաղն ավարտվում է ոչ ոքի։ 1996 թվականին Հայաստանի հավաքականը դառնում է Եվրոպայի և աշխարհի առաջնությունների որակավորման փուլերի մասնակից։ 1994 թվականից սկսած Հայաստանը մասնակցել է UEFA Եվրոպայի լիգայի ու FIFA աշխարհի առաջնության բոլոր որակավորման փուլերին։ Հայաստանի ազգային հավաքականի առաջին գլխավոր մարզիչը եղել է խորհրդային Հայաստանի ֆուտբոլի աստղ Էդուարդ Մարգարովը։ Սյուզան Անալբանդյան, Բացսենյակ։ Եվ այսպես, հարգելի հեռուստատեսողներ, նորից Բացենյակի տաղավարում ենք և նորից ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք հիշեցնենք, եթե մեզ բաց եք թողել մեր հաղորդումները, բայց անպայման ուզում եք դիտեք, մեզ կարող եք դիտել նաև YouTube-ով, YouTube-ի մեր պորտալը Fortuna1TV, և իհարկե նաև կարող եք դիտել մեզ on-line տարբերակով, եթե լորվա տարածքում չեք գտնում կամ մի քիչ էլ դուրս, որովհետև մի քիչ էլ դուրս դեռ բռնում է մեր այս հեռուստալիքը, կարող եք տեսնել մեզ www.fortunatv.am. Այո, շատ հետաքրքիր, և քանի որ առավոտյան մենք խոսում ենք, թե ինչպես կարելի է երկարացնել կյանք, ինչպես կարելի է լավ այսպես արթնանալ և ունենալ լավ տրամադրություն, հիմա իրոք ավելի շատ խոսքը կգնա հենց նրա մասին, թե ինչպես կարելի է երկարացնել կյանքը և ինչ մեթեքներ օգտագործել, ինչեր օգտագործել, որպեսզի խթանենք այդ երկար կյանքին և իհարկե նաև առողջ կյանքին։ Առաջինը կներկայացնենք 10 այսպես տեղ գրաված այն առաջինակարգ մեթերիկները, և դրանցից մեկը առաջինը դա համարվում է, 10-րդը համարվում է վարսակը, այն նվազեցնում է արյան մեջ շաքարի քանակությունը, օգտակար է ստամոքսի հյութից հացրթթվայնության դեպքում, լավացնում է մարսողությունը, կարգավորում է արյան ճնշումը։ Տեսեք,
Այո, իսկ 9-րդ հորիզոնականում սխտորն է հարգելի հեռուստադիտողներ, այնպես որ ձեր ցննդակարգում շատ օգտագործեք սխտորը, քանի որ նվազեցնում է օրգանիզմում վատ նյութերի ազդեցությունը, իջեցնում է արյան ճնշումը, աջակցում է սրտի մկանների եւ ուղեղի բջիջների գործառույթներին, այն նվազեցնում է նաեւ քաղցկեղի առաջացման ռիսկերը, այնպես որ սխտոր օգտագործեք ձեր ցննդակարգում։ Սխտոր ամեն օր եւ այսպես հարգելի բարեկամներ, կանանչ թեյն էլ փաստորեն շատ գեներալ ուժ ունի, դրա համար էլ երևի այն Հնդկաստանում որ շատ կանաչ թե են օգտագործում, իրենք ավելի երկար են ապրում, չէ՞, երևի դրա համար, այդ իսկ պատճառով։ Այո, ավելի երկար եւ երիտասարդ։ Երիտասարդ, այո, գիտենք հնդիկները շատ հետաքրքիր այսպես ավանդույթներ ունեն, մշակույթ ունեն եւ նաեւ դրանց մեջ նաեւ մտնում է հենց կանաչ թեյը, հարուստ են նյութերով, որոնք նվազեցնում են քաղցկեղի, նորից սրտանոթային հիվանդությունների առաջացման այս ֆենգմետները եւ նվազեցնում են արյան մեջ շաքարի եւ խոլեստերինի քանակությունը։ Իսկ հայ 7-րդ հորիզոնականում գիտես որն է Թաթուլ։ 7-րդ հորիզոնականում ծովի ձուկն է հարգելիներս, ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ծովի ձուկը նվազեցնում է ինսուլտի ռիսկը, իր մեջ առկա ճարպային թթուների եւ բետա կարոտինի շնորհիվ։ Գյոլի ձուկը չի լինի, գետինը չի լինի։ Ոչ, պետք է պարտադիր լինի ծովի ձուկ, Թաթուլ։ Այո, ծովի ձուկը, ծովի ձուկը։ 6-րդ տեղում հարգելի բարեկամներ, կակաո, մի քիչ առաջ խոսում ենք, որ կարելի է կաթի մեջ մի փոքր կակաո ավելացնել, խմել եւ հավելի համեղը լինի, եթե չեք սիրում հենց կաթի այսպես համեի, եւ կակաոն պարունակում է իր մեջ քանակությամբ, այսպես մեծ քանակությամբ հակաօքսիդներ, այն ամրացնում է օրգանիզմը եւ այսպես ամրացնում է նաեւ իմունային համակարգը։ Իսկ 5-րդ հորիզոնականում հարգելիներս, ցորենի սերմն է ամենաօգտակար մթերքներից մեկն է, օրգանիզմը մաքրում է ավելորտ տոքսիններից, կարգավորում է նյութափոխանակությունը եւ ամրացնում է իմունային համակարգը, այնպես որ ցորենի սերմը նույնպես օգտագործեք շատ։ Այո, խնձորը, խնձորը հարգելի բարեկամներ, ինչպես արդեն իմ գործընկերն ասաց, նույնպես շատ այսպես ֆիլտրի գործողություն ունի, գործ է կատարում օրգանիզմի համար, եթե այն կանոնավոր օգտագործենք այն մաքրում է օրգանիզմը վնասակար նյութերից եւ ունի իր մեջ հակաօքսիդիչներ եւ իհարկե մեծ երկաթային մաս։ Իսկ դու ինքդ խնձոր օգտագործում ես, Թաթուլ։ Շատ, շատ եմ սիրում խնձորը։ Իսկ խաղող մեքենայից մեջ կլինի։ Հա՞։ Խնձոր, այո։ Այո, ուրեմն դու հետո կհյուրասիրես մեզ։ Իսկ խաղող խաղող շատ եմ սիրում։ Այո, խաղող էլ շատ սիրիր եւ մեքենայում միշտ պահիր, քանի որ մուկ խաղողը հատկապես հիմնականում կեղևում եւ սերմերում պարունակում է հակաօքսիդիչներ, Թաթուլ, որոնք ավելի ուժեղ ազդեցություն են թողնում, քան վիտամին Ե-ն։ Այսինքն վիտամին Ե-ի փոխարինող է խաղողը։ Այո, շատ լավ է։ Պարզվում է, որ լոլիկը նույնպես հարգելի բարեկամներ, շատ լավ է, որ այն օգնում է, որպեսզի խոլեստերինի պակասը քիչ լինի, համակարգն է լավացնում իմունային, եւ նույնիսկ ամենահետաքրքիրն այն է, որ նա այսպես ազդում է լավ տրամադրության վրա, նաեւ լոլիկը։ Չգիտեմ արտաքնապես թե ուտելուց հետո, բայց այն նաեւ նվազեցնում է քաղցկեղի առաջացումը, այնպես որ օգտագործում ենք նաեւ լոլիկ։ Բայց այս վերջին տասնամյակի լոլիկները, այս վերջին այն ես հիշում եմ փոքր ժամանակվա լոլիկները, որ այսպես մի փոքր ծակ էինք անում եւ մենք ճզմելով այսպես մեջ այդ հյութը խմում էինք, հետո նոր կողքերն էինք ուտում, բայց հիմա այդպես չէ։ Հիմա արդեն ծոր լինեն, այսպես շատ պինդ են մի ձեսակ։ Ամեն դեպքում հարգելիներս, եթե տեսնում եք ունեք տրամադրության անկում, ապա օգտագործեք լոլիկ, ինչպես հավաստում են լոլիկը նաև տրամադրությունն է բարձրացնում։ Եվ ահա եկանք պատվավոր առաջին հորիզոնականին, իսկ առաջին հորիզոնականում հապալասն է հարգելի հեռուստադիտողներ։ Հապալասը պարունակում է ամենաուժեղ ազդեցություն ունեցող հակաօքսիդիչները։ Այն հատապտուղը ոչ միայն լավացնում է տեսողությունը, այլ նաև ընդունակ է վերականգնել օրգանիզմի բազմաթիվ գործառույթներ։ Այնպես որ հարգելիներս, օգտագործում եք այս 10 մթերքները, եթե չեք կարող ամեն օր օգտագործել, ուղղակի ձեր սննդակարգում փորձեք ներառել շաբաթական մի քանի օր, որպեսզի ձեր կյանքը երկարի։ Այս բաժնում էլ պատրաստել էինք այսքանը, եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար։ Մնացեք մեզ հետ, քանի որ այժմ կլսենք գերեղեցիկ երաժշտական կատարում եւ այնուհետեւ կդիմավորենք մեր հյուրին։ Այո, մի հապաղիր, հապալասիր։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս արգելի հեռուստադիտողներ, արդեն գտնվում ենք մեր հյուրասրահ բաժնում։ Այսօրվա մեր հյուրն է Street Workout-ի Վանաձորի ներկայացուցիչ Արգամ Մանուկյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Նորմալ, մերսի։ Ահա, շատ լավ։ Այս ինձ թվում է նաև այսօրվա մեր հեռուստադիտողի նաև հետաքրքիր է, ինչ է նշանակում Street Workout-ը, հա, հասարակ հենց այդ բառը։ Նախ ասեմ, որ street workout-ը ծագել է դեռ 80-ական թվականներից, երբ որ մարդիկ իջնում էին բակեր
եւ ռումներին կատարվում պտտաձողերի վրա, սակայն այդ ժամանակ չէր համարվում որպես մարզաձև։ 2012 թվականից անգլացիների մի փոքր խումբ, ովքեր գումար չունենալ պատճառով չկարողացան այցելել մարզասահմանը եւ իրենց մարզումներին անց էին կացնում բակային պայմաններում, քարոզելով առողջ ապրիլակեր եւ այդ Այդպես էլ ծնվեց դիր ուրկաուտը։ Կարելի ասել բակային մարզումներ։ Բակային մարզումներ, այո։ Շատ լավ։ Այո։ Հրաշալի մարզումները Թաթուլ կարելի է մենք էլ գնանք մասնակցենք, այո։ Իսկ առավոտյան ինչպես եք սկսում, ինչպես է ձեր օրը սկսվում։ Առավոտյան սկսում եմ մի գավաթ փոքր սուրճից եւ կատարում նախավարժան շտապելով դասի, որպեսզի չուշանամ դասերից։ Կենտակ մի փոքր այսպես նախապատմությունը ինչպես եղավ, մարտաֆիլմեր դիտեցին կամ ո՞նց եղավ, որ հենց սերը ցակեց դեպի այս մարզաձևը։ Նախ ասեմ, որ ստիտ որկաուտը անգլերեն բառ է, որը այսպես ասած նշանակում է բակային մարզումը կամ այլ կերպ ասած փողոցային մարտարվեստ, որին կարող են մարզվել թե տանը, թե դրսում, անկախ տարքից եւ սեռից, չունի տարքային սահմանափակում եւ կարող են մարզվել ոչ միայն տղաները, այլ նաեւ աղջիկները։ Շատ կովելի է, որ Հայաստանում կա աղջիկների մի խումբ, ովքեր զբաղվում են ստիտ որկաուտ մարզաձևով, ովքեր չեն զբաղվում մտածելով թե ամոթ է, միայն մի բան կասեմ, աշխարհում չկա մի սպորտաձև, որը զբաղվելը ամոթ կլինի։ Այո, իհարկե, սա եւս այնպիսի սպորտաձև է, որը իհարկե առողջ արար է նաեւ եւ մարզումների ընթացքում բացվում են եւ կապ չունի աղջիկը թե տղա։ Գնանք դեպի ձեր կրթությունը։ Ինչ կրթություն ունեք։ Սովորում եմ Լոռու տարածաշրջանային պետական քոլեջում Շուկայակետ որպես բացիթ հաճախում եմ Վանաձոր տեխնոլոգիական քոլեջում որպես վեբ ծրագրավորման բաժնին։ Բաժնում եմ։ Դա այդ համատեղ փորձում համատեղել նաև իմ մարզումները։ Ահա։ Հատման կետեր կան, կա տեղ, որտեղ որ ձեր մարզումները եւ ձեր մասնագիտությունը միմյանց օգնում են։ Այսպես ասած, կարելի ասել ոչ, չկա այնպես։ Այո, չկա։ Այսպես այդ տեղ չի պատահել դեռ իմ կյանքում, որ Այս դումը նաև հիմա մեր հեռուստադիտողին, հատկապես երիտասարդներին հետաքրքրում է, ինչպես կարող են միանալ ձեզ կամ ինչպես կարող են գտնել ձեզ, որտեղ են կատարվում մարզումները։ Մենք մարզումները կատարում ենք Սարդ Նովայի քաղաքային այգում։ Մենք անցած 2016 թվականի հոկտեմբերին կառուցեցինք ստիտ վորկաուտի առաջին մասնագիտացած մարզահրապարակը, որը մարդկանց հնարավորություն տվեց ավելին լավ դիապետել այս սպորտին եւ մեզ օնլայն հարթակներում կարող են գտնել Facebook-ի միջոցով, Adnaklassniki միջոցով, Instagram-ի միջոցով, Street Workout Վանաձոր էջում։ Մենք այնտեղ ամեն ինչ տեղադրում ենք, թե մեր հետագա անելիքները, թե մեր միջոցառումների պլանը, թե մեր մարզումների օրերը։ Արդեն գնալով եղանակները ցրտում են, իսկ ցուրտ եղանակին կամ անձրևոտ եղանակին որտեղ են կատարվում մարզումները։ Ասեմ, որ ցուրտ եղանակը, անձրևոտ եղանակը մեզ չեն խանգարում, որպեսզի մենք դա թարացնենք մեր մարզումները, այլ ուղղակի այն անց ենք կացնում ավելի փակ միջավայրում։ Դե դա լիճային միջավայրում հիմնականում ացին կասնում սպորտ դպրոցի գիմնաստիկայի գիմնաստիկայի սալոն։ Եթե եղանակը տաք հանում բակ Իսկ քանի տարի է որ դուք զբաղվում եք այդ սպորտով։ 2014 թվականից ինչ զբաղվում եմ ստիտ որկաուտ մարզաձևով։ Ահա, շատ լավ։ Իսկ այ կա արդյոք ինչ որ միջազգային կամ Հայաստանի ներսում ինչ որ մրցումներ կամ Այո։ Մրցույթներ անցկացվում են առաջ։ Այո, ամեն տարի անցկացվում Հայաստանի ստիտ որկաուտի առաջնությունը եւ այս տարի անցկացվեց այն գրեթե 1 շաբաթ առաջ։ Իսկ որտեղ։ Երևանում տեղ գրավեց Յուրա Մանուկյանը քաղաք Տաշիրից։ Ահա։ Իսկ մեր Վանաձորյան թիմը իրեն ինչպես դրսևորեց։ Ինչպես կգնահատեք։ Վանաձորյան թիմը ճիշտ ասած այս անգամ մասնակցություն չունեցավ։ Որ ցենց ասած ատլետները կեսը քաղաքում չէին դա պատճառով։ Սակայն հաջորդին իհարկե կպատրաստվեն մասնակցեն։ Իսկ դուք այսպես ասած ձեր ներդրումը հիմնականում հենց այս խմբի մեջ ավելի շատ մարզչական աշխատանք եք կատարում, թե դուք նույնպես հանդես կգաք։ Չէ, ես այսպես ասած մարզչական աշխատանք չեմ կատարում, ես բոլոր այդ հավասար փորձեմ քարոզել այս սպորտաձևը առողջ ապրելակերպը, որպեսզի երիտասարդները թողնեն վատ սովորությունները, ծխելու, խմելու փոխարեն ազատ ժամանակ օգտագործեն ավելի լավ ասկաստերով մեզ հետ եւ վարելով առողջ ապրելակերպ։ Ասել իսկ այս բաժնում էր մեր հյուրը ներկայացրեց, որ հարգելիներս պետք է աշխատեք ապրել առողջ ապրելակերպով։ Ինչ է ձեզ տալիս այս սպորտաձևը։ Այս սպորտաձևը նախ իստարձ է ձերքին բերում շրջապատ, լավ միջավայր, մեզ ձերծ ենք բան վատ սովորությունների ծխելուց, խմելուց եւ առողջ մարմին ենք ունենում, վարելով առողջ ապրելակերպ
եւ քարոզելով մնացածին, որպեսզի մեզ միանան եւ վարեն առողջ ապրելակերպ։ Դուք նշեցիք առողջ հոգի։ Դուք նշեցիք, որ տարիքային սահմանափակում չկա ամենափոքրիկ այցելուները քանի տարեկան են։ Մենք անցած տարի 2016 թվականին ունեցանք ստիտ ոկաուտի ցկումների համաշխարհային օրվան նվիրված միջոցառում, որի ժամանակ եկել էին ոչ միայն երիտասարդները, նաև տարեց մարդիկ, երեխաները, եւ զարմացած 7 տարեկան փուճու երեխով կատարեց 32 հատ ցկումներ պտածողի ջան վրա, 7 տարեկան։ Այդ ամենի խոսում են նրա մասին, որ ստիտ ոկաուտը ունի տարիքային սահմանափակում, կարող են մասնակցել ոչ միայն երիտասարդները, նաև մեծերը, փոքրերը, երեխաները։ Բոլորի համար է։ Խոսեցինք նաև մարտարվեստ որպես, ինքը նաև համարվում է մարտարվեստ, թե պարզապես հնարքների այսպես մարմինը զարգացնելու։ Այսպես ասած, ստիտորկատով զբաղվել են 2012 թվականից Հայաստանում, բայց որպես ֆեդերացիա դեռ ընդունված չի եղել, բայց մեկ տարվա ընթացքում նա շատ լայն տարածում գտավ Հայաստանում, եւ 2013 թվականին, 2013-ից 2014 թվականին ստեղծվեց Հայաստանի ստիտորկաուտի ֆեդերացիան եւ համարվում է որպես մարտարվեստոր։ Հուսանք եմ, որ ձերս նաեւ կլինեք վնասվածքներից եւ հենց առողջ ապրելակերպը կլինի հենց առողջ պայմաններում առանց վնասվածքների։ Եվ վերջում ինչ կցանկանաք մեր լորեցիներին, կամ ձեր խոսքը, ձեր հորդորը երիտասարդներին, խնդրեմ եթերը ձերն է։ Տարած մարդկանց կցանկանան, որպիսի առավոտը սկսեն թեկուզ նախավարժանքով, թեկուզ 10-15 րոպե, չի խանգարի ստումա մարդկանց, երիտասարդներին կցանկանամ, որպիսի ծխելու և խմելու փոխարեն գոնե օրական կես ժամ տրամադրեն իրանց առողջ ապրելակերպին, գոնե կատարեն նախավարժանք, հրումներ գետնին կամ պտածողի վրա։ Այո, հաստատ այն կարծրատիպը, որ ախր դե չկան այսպես սպորտային դահլիճներ, որպեսզի մենք գնանք լավ մարզենք, դրանք հետ պետք էլ չէ, պարզապես կարելի է փողոցում, գետնի վրա, հա։ Այո, ինչ որ գումարներ հարկավոր չէ վատնել եւ այսպես ասած ալցելել մարզասահմանները, հարկավոր ընդհանրը կամքի ուժ, մեկ փոքր ժամանակ, մեկ է պտածող, որպեսզի կարողanak մարզել ստիտ ոկաուտ մարզաձևով։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, այսօր այսքանն էր ստրիթ ոկաուտի մասին մեր տեղեկությունները, մեր հյուրի տեղեկությունները։ Մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, Վարդյան Ներանց կվերադառնանք տաղավար։ Բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց հարգելիներս, ովքեր հենց նոր միացաք Ֆորտունա մարզայինին, եւս մեկ անգամ շնորհակալություն Ֆորտունա մարզայինը ընտրելու համար։ Շատ ճիշտ է կարել, որ միացել եք մեզ, քանի որ այստեղից միշտ մատուցվում է գեղեցիկը, հետաքրքիրը եւ իհարկե հումորայինը։ Այս բաժնում էլ հարգելիներս ձեզ ներկայացնելու ենք օգտակար տեղեկություններ, պետք է դադարենք անել այս 5 գործողությունները եւ դրանից հետո կսկսենք գործել առավել արդյունավետ։ Առաջին հորիզոնականում դադարեք արտաժամյա աշխատանքը։ Գիտնականները փաստում են, որ շաբաթվա ընթացքում պետք է աշխատել 40 ժամից ոչ ավել։ Եթե դուք աշխատեք շաբաթվա ընթացքում 40 ժամից ավել, ապա ձեր աշխատանքը արդյունավետ չի լինի։ Դուք կհոգնեք շատ շուտ եւ իհարկե աշխատանքն էլ կկատարեք վատ։ Եթե ցանկանում եք բարելավել ձեր արտադրողականությունը, պետք է չչարաշահեք աշխատանքը, առավել լավ պետք է քնեք, ահա առաջին կանոնը։ Այնպես որ հետևեք ձեր քնին եւ շաբաթվա ընթացքում փորձեք չաշխատել 40 ժամից ավել։ Այո, սոցիոլոգուն Բաֆետն էլ հակելի բարեկամներ առաջարկում է, որ մարդիկ շատ հաճախ չօգտագործեն այո բառը եւ չասեն շատ այո։ Կա հետաքրքիր եւ շատ հայտնի անեկդոտ կապված այոյի հետ, որ պետք չէ ասել այո, հատկապես գեղեցիկ սերի ներկայացուցիչները շատ չպետք է օգտագործեն, եւ ելնելով Պարետո արդյունավետության այսպես 20%-անոց այդ համակարգից, ասում են, որ 20%-անոց ջանք տալիս է 80% արդյունք, իսկ մնացած 20% արդյունքը կազմում է 80% ջանքը, այնպես որ պետք է կենտրոնանալ այն 20%-անոց ջանքերի վրա, որոնք տալիս են 80% արդյունք։ Դա նայն է, որ պետք է ոչ բոլորին, պետք է ասել նրանց այո, ումից մենք դրական էներգիա ենք ստանում, կամ ումից նաեւ կախված է մեր այդ օրվա արդյունավետությունը կամ մեր բիզնեսի այսպես ծաղկում լինել, այլ ոչ թե կենտրոնանանք այն 80% ջանքի վրա, որպեսզի ստանանք 20% արդյունք։ Եվ հաջողակի առավել հաջողակ մարդկի այն տարբերությունը նրանց այն է, որ առավել հաջողակը համարյա ամեն ինչին պատասխանում է, ոչ ասել է արդեն, ասես ինչպես նշեցինք, Ուորեն Բաֆետը։ Իսկ դու հաճախ ասում ես այո թե ոչ։ Այո։ Այո։ Ահա։
Դե այն խնձորները եթերից հետո կբերես այստեղ։ Խոսամ կմորանաս ինչով։ Չեմ մորանա։ Մենք տեսնենք։ Հաջորդը սիրելիներս այն է, որ առաջարկում են դադարեք ամեն ինչ ինքնուրույն անել եւ թույլ տվեք, որ ուրիշները օգնեն ձեզ։ Եթե կա գործողություն եւ գիտեք, որ ուրիշը դա կանի ձեր փոխարեն ավելի լավ, ապա փորձեք խնդրել այդ օգնությունը եւ թող նա կատարի այդ գործողությունը։ Հավաստում են, որ այդ ընթացքում դուք իհարկե ունենում եք ավելի շատ ժամանակ, կարող եք այդ ժամանակը տրամադրել ձեզ, սպառվել այն գործով, որը որ ձեզ կլից կաթափի եւ դուք էներգիա կհավաքեք։ Իսկ դու օգնություն շատ ես խնդրում։ Ճիշտ ասած, հնարավորինս աշխատում եմ քիչ։ Այո, ինձ թվում է շատ շատերն են, որ փորձում են այն գործողությունները, ինչ որ կարող են իրենք կատարել ինքնուրույն, այսպես ասած, ուրիշին ինչ որ բան չխնդրել, սակայն գիտնականները հավաստում են, ինչպես ասացի, որ պետք է մեկ-մեկ նաև խնդրել օգնություն, որպեսզի դու հանգստանաս։ Այո, բայց կան մարդկանց տեսակներ, ովքեր նույնիսկ իրենք էլ կարող են անել, բայց ալարկոտ են եւ չեն խնդրում։ Խոսքը վերաբերում է թիմային աշխատանքի դեպքում, ես միշտ խնդրում եմ օգնություն, որպեսզի գործը այլ ավելի լավ լինի, հատկապես այո, արագ ընթանա, իսկ ոչ թիմային գործերի ժամանակ, երբ որ ինդիվիդուալ է մարդ կարող անել, ինձ թվում է պետք է նաեւ փորձել, նույնիսկ եթե լավ չի էլ ստացվում, պահ կա, որ պետք է փորձես, որ լինի, եթե չփորձես, երբեք չի լինի, եւ միշտ կլինես կախումի մեջ։ Եվ եթե դու սխալվես, միգուցե հաջորդ անգամ սխալիդ վրա սովորես։ Այնպես որ հարգելիներս, մի խուսափեք ոչ մի բանից։ Եվ դա դադարեք իդեալական լինելուց։ Կան մարդկանց տեսակներ, ովքեր ցանկանում են միշտ լինել իդեալական, եւ այդ իսկ պատճառով է լինում են հետո այսպես խնդիրներ, կապա չհասցնելու ժամանակի հետ կամ ավելի երկարացնելու տվյալ գործը կամ առհասարակ տապալվել գործի մեջ։ Կան այսպես մի քանի 3 հիմնական կետեր, որ նրանք առաջադրանքն ավելի շատ ժամանակ են տալիս, քան պետք է, որովհետեւ ցանկանում են, որ ամեն ինչ իդեալական լինի, եւ նրանք սպասում են իդեալական պահի, որպեսզի սկսեն իրենց բիզնեսը կամ բիզնեսում ինչ-որ առաջընթացներ ունենան, բայց երբեմն լինում է այնպես, որ այդ իդեալական պահը գալիս այն ժամանակ, երբ որ արդեն դուք սննկացած եք կամ ձեր բիզնեսը արդեն կործանման եզրին է, եւ ընդհանուր նպատակները ուշադրություն են դարձնում նրանք հիմնականում ավելի շատ ոչ թե հիմնական նպատակին դրան հասնելու համար, այլ մանրուկների վրա, իսկ մանրուկների վրա կենտրոնանալով դուք ժամանակ եք կորցնում եւ այսպես ձեր դրված նպատակը, այն ձողը, որը հերվում է դրված, մոռանում եք, թե ինչպես պետք է հասնել, կամ շատ ժամանակ էլ այսպես շատ ժամանակ տրամադրելով մանրուկներին, այդ ձեր նպատակը ձեզ համար արժե զարգվում է եւ հիասթափվում եք, թե այ շատ ժամանակ տրամադրեցի, ա չի լինում, մի խոսքով ու չի լինում։ Պետք է մի քիչ քայլերը մի փոքր մեծացնել։ Մեծացնել եւ երբեք չհրաժարվել նպատակից, եթե դնում ես նպատակ, ապա ամեն գնով շարժվել առաջ։ Վերջինը հետևյալն է, մի պահ գործերից կտրվեք եւ ոչինչ մի արեք։ Գիտնականները հավաստում են, որ այնքան էլ դուք զբաղված լինեք գործերի մեջ, փորձեք գտնել ձեզ համար ազատ ժամանակ, ինչքան էլ որ դուք ունեք մտերիմ մարդիկ ձեր կողքին, փորձեք ժամանակը տրամադրել միմիայն ձեզ, քայլեք, մանավանդ հիմա շատ գեղեցիկ աշնանային եղանակ, տերևները գունագեղ, այնպես որ գնացեք այգի, քայլեք, փորձեք մնալ ինքներդ ձեզ հետ եւ այդ ձևով եւ տրամադրությունը կբարձրանա եւ դուք առհասարակ կհասկանաք, թե հաջորդ քայլերը ինչպես պետք է դասավորեք։ Այո։ Հիմա մի գնացեք, հիմա մի քիչ ցուր կլինի, որովհետև առավոտ է, բայց կարող եք երեկոյան կամ երբ որ մի քիչ արևը դուրս գա, այդ ժամանակ գնալ եւ զբոսնել տերևների հետ։ Իսկ հիմա հարգելիներս, փոքր ընդմիջում, որից հետո կվերադառնանք եւ մեզ մոտ արդեն կլինի տատիկի դեղատոմս բաժինը։ Մնացեք մեզ հետ։ Աշխարհում ամենատարածված ըմպելիքներից մեկը սուրճն է, եւ ամերիկացիների 58% օրական խմում է նվազագույնը 1 բաժակ սուրճ, բայց այս նվազագույնը մեծամասամբ նշանակում է 2 բաժակ։ Վերջին շրջանում շատ են տեղեկություններ այն մասին, որ սուրճն օգտակար է, անգամ քաղց կեղեկանքում։ Պետք է հիշել, որ մեծ քանակությամբ սուրճ խմելը նույնպես վնաս է պատճառում առողջությանը։ Սուրճը մեծ ազդեցություն ունի մեր ուղեղի վրա։ Սուրճի արտնասնելու ունակությունը պայմանավորված է նրանով, որ սուրճը խաբում է մեր ուղեղին ազդելով ադենոզին կոչվող մոլեկուլի վրա, որը հաղորդում է ուղեղին քնելու մասին։ Ընդ որում այդ ժամանակ ազատվում են ադրենալին և դոֆամին, որոնց շնորհիվ մարդն արթուն, աշխույժ և ուշադիր է լինում։ Սա իհարկե տեղի է ունենում 1 կամ 2 բաժակ սուրճ խմելու դեպքում, կախված դրանց ու մարկա կոֆեինի քանակից։
Թեև բացի արարողակարգ ու ավանդույթ լինելուց ունի նաև առողջարար հատկություններ։ Շատերը ձմռանցուրտ օրերը փորձում են ջերմացնել մեկ գավաթ տաք ու համեղ թեյով։ Առողջական տեսանկյունից ամեն բաղադրիչ ունի իր բուժիչ նշանակությունը։ Հայերն ավելի շատ օգտագործում են կանաչ թեյ, երկուսն էլ ունեն օրգանիզմը մաքրող հատկություն և ազատում են շլակներից։ Ի տարբերություն սևի կանաչ նաև ունի աղերը մաքրելու հատկություն և այս տեսակի հիմքի վրա կառուցվում են թեյի մյուս տեսակները։ Գոյություն ունի նաև կարմիր տեսակը, որը գրեթե կոֆեին չի պարունակում, ունի հանգստացնող հատկություն և դրական ազդեցություն է ունենում կենտրոնական նյարդային համակարգի վրա։ Մրգային հավելումներով թեյերն այսօր առավել քան պահանջված են և այս տեսակների մեջ վիտամինները բնականաբար գերակշռում են։ Ձմռանշրջանում օգտակար ու շատ օգտագործվող մրգերից են մանդարինը, նարինջը, ինչու՞ չէ նաև տանձը։ Այդ մրգերից ամեն մեկն ունի իր առանձնահատկությունները և այն սիրողները ևս տարբերվում են մի քանի գծերով։ Նարինջը ձմռան սեզոնի շատ սիրելի միրգ է։ Նրա հյութը պարունակում է շաքարներ, թթուներ, աղեր, վիտամիններ, պեկտինային նյութեր։ Իդեպ նարինջը համարվում է վիտամին C-ի շտեմարան։ Նրա պտուղները պարունակում են մեծ քանակությամբ կալցիում, մագնեզիում, ֆոսֆոր և երկաթ։ Նարինջը կարելի է որպես հյութ ըմբոշնել թարմ վիճակում, աղցաններում համակցված կաթնամթերքների հետ։ Հյութն ունի հակակաղկեղային ազդեցություն, արյունաստեղծ է, միզամուղ, հակասկլերոզային, արյունահոսությունը դադարեցնող, անոթի պատերը ամրացնող, լեղամուղ աղիքների գործունեությունը խթանող միջոց է։ Տանձը, քանի որ համեմատաբար քիչ վիտամիններ է պարունակում, շատերը ոչ օգտակար միրգ են համարում, բայց չպետք է թերագնահատել այս միրգը։ Այն պարունակում է շաքարներ, հատկապես ալբուտինի, գլիկոզիդ, որը ուժեղ հակաբորբոքային հատկություն ունի և մարեասպան ազդեցություն է ունենում միզատարողիներում։ Դրա համար էլ տանձի հյութն օգտագործում են երիկամների ինֆեկցիոն, քարային հիվանդությունների դեպքում։ Քաղցր տանձի հյութն օգտակար է թոքերի չհարուրակ ուռուցքի ժամանակ։ Այս հյութն օգտագործվել է սրտի ամրացման, ստամոքսի բուժման դեպքում։ Տանձը թթվի մեծ քանակություն չի պարունակում, որի շնորհիվ շատ օգտակար է։ Տանձը շատ հարուստ է հանքային նյութերով՝ կալցիում, ֆոսֆոր, մագնեզիում, սիլիցիում։ Տանձ խորհուրդ է տրվում օգտագործել արյան շրջանառության և երիկամների հիվանդության դեպքում։ Այս միրգը թարմ ազդեցություն է թողնում օրգանիզմի վրա, նպաստում է մարմնի ջերմաստիճանի իջեցմանը։ Մշակովի տանձի տեսակները բարելավում են մարսողությունն ու ուղեղների աշխատանքն ընդհանրապես։ Ձմռանը մրսածությունից և զանազան հիվանդություններից խուսափելու համար պահպանեք օրգանիզմում հեղուկների ճիշտ քանակը։ Սյուզաննան Ալբանդյան, բաց սենյակ։ Արդեն տատիկի դեղատոմս բաժնում ենք հարգելի հեռուստադիտողներ, այսօր տատիկը մեզ համար ուղարկել է դեղատոմսեր մասուրի օգնությամբ, այսինքն հիմնական բաղադրիչը մասուրն է, մասուր դու սիրում ես Թաթուլ։ Այո, շատ եմ սիրում։ Այո, շատ եմ սիրում։ Փաստորեն մեր բաց սենյակի բոլոր տղաները շատ են սիրում Թաթուլը, Էդգարը, Վլադը, հրաշալի է։ Մենք մի օր կկազմակերպենք, հա, հենց տատիկի դեղատոմս բաժնում այդպիսի գեղեցիկ ինչ-որ արարողություն և մասուրը փակելու արարողություն։ Ոչ, մասուրը խմելու արարողություն։ Մասուրը վիտամինների բնական շտեմարան է, սիրելիները, ձմռանը երմարտիկ հատկապես ավելի շատ են զգում վիտամինների պակաս, ապա այդ դեպքում օգտագործեք մասուր, քանի որ մասուրի մեջ C վիտամինը 10 անգամ ավելի շատ է, քան սև հաղարջի մեջ և 50 անգամ ավելի շատ, քան կիտրոնի մեջ։ Մասուրի մեջ պարունակվում է նաև B1, B2, PK և կարոտին։ Այդ պատճառով մասուրից պատրաստված թուրմերը և փուկները օգտակար են որպես կանխարգելող և բուժող միջոցներ ավիտամինոզի և հիպերվիտամինոզի դեմ։ Մասուրն ունի նաև միզամուղ հակաբորբոքային հատկություններ, հարգելի հեռուստադիտողներ, լավացնում է հորմոնների սինթեզը, ферментների ակտիվությունը, նորացնում է մկաններին հյուսվածքը, ները բարձրացնում օրգանիզմի դիմադրողականությունը, այն նաև շատ լավ է 12-մատնյա աղի խոցային հիվանդությունների դեպքում, գինեկոլոգիական խնդիրների դեպքում։ Մասուրի արմատների եփուկն օգնում է միզապարկի բորբոքման, ռևմատիզմի ժամանակ։ Մասուրի սերմերի յուղը, հարգելի հեռուստադիտողներ, օգնում է վերքերի, քերծվածքների, մաշկի վնասվածքների ժամանակ։ Եվ իհարկե ուշադրություն, հարգելի բարեկամներ, կան մի քանի այսպես վատ հիվանդություններ, որոնք ցավոք սրտի տարածված են Հայաստանում և դրանց համար նույնպես մասուրը շատ այսպես օգտակար է։ Հակացուցված է այն դեպքում, երբ որ այդ հիվանդությունները ձեր մոտ են տրոմբոզի, տրոմբոֆիբրի և էնդոկարդիայի և արյան վատ շրջանառության դեպքում, այնպես որ չենք օգտագործում, որովհետև հատկապես արյան շրջանառության համար մասուրը թանձր է և ունի մազիկներ, որոնք հենց խանգարում են արյան շրջանառությունը էլ ավելի արագ կատարելու համար։ Եվ անիմիայի սակավարյունության, հյուսվածության նախավիրահատական և հետվիրահատական
շրջանում խորհուրդ է տրվում ուտել թարմասուր, նաև խմել 1/4-ի, 1/2-ի այսպես հարաբերակցությամբ մասուրի թուրմ օրը 2-ից 3 անգամ։ Սրտխառնոցի փսման ժամանակ օգտակար է ծամել Մայիսյան մասուրի ծաղիկների այսպես թերթիկները, ստամոքսի ցավի դեպքում դրանցից կարելի է նաև թեյ սարքել, թողնել որպեսզի 10-ից 20 րոպե այսպես թմբրի, ապա օրը 3-ից 4 անգամ օգտագործել, նաև լյարդի բորբոքման և քրոնիկ հիպերտոնիկ հիվանդությունների դեպքում օգտակար է դարչնագույն այսպես մասուրի պտուղները 20 գրամ չորացած մանրացված այսպես մասուրի վրա լցնել 1 բաժակ եռման ջուր, թողնել որպեսզի ճիշտ է երկարը պետք է որպեսզի թողնել 12 ժամ այն պետք է մնա որպեսզի այդ բոլոր այս օգտակար նյութերը մնան ջրի մեջ եւ այն կարելի է արդեն օգտագործել ըստ թեյն եք օգտագործում օգտագործել օրը նորից 2-ից 3 անգամ։ Ահա, իսկ ես պետք է ձեզ ներկայացնեմ խոլեստերի դեպքում բաղադրատոմս, թե ինչպես պատրաստեք, որպեսզի խոլեստերի դեմ օգնի։ Խոլեստերինի դեպքում դարչնագույն մասուրի ծաղիկներից թեյ պետք է պատրաստել, թողնել 15-ից 20 րոպե, խմել օրը 4 անգամ կեսական բաժակ, իսկ հոդային ռևմատիզմի բուժման համար 1.5 բաժակ մասուրի արմատները պետք է թրմել 1.5 լիտր օղու մեջ։ Առաջին 3 օրերը պետք է խմել 1 թեյի գդալ օրը 3 անգամ, իսկ հետագա օրերին արդեն 2 անգամ գդալ։ Այս թուրմը խորհուրդ է տրվում նաև հոդերում աղերի կուտակման դեպքում օգտագործել։ Այսքանն էլ պատրաստել էինք տատիկի դղատոմս բաշնում, այժմ շարժվում ենք առաջ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Նորից բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, իսկ մենք ասում ենք, որ կամաց, այսպես բացենյակը մոտենում է այսօրվա իր հաղորդման ավարտին, բայց մենք խոստանում ենք, որ հաջորդ օրերը նույնպես լինելու են ավելի հագեցված, լինելու են ավելի այսպես ինֆորմացիայով լեցուն եւ իհարկե ինչպես իմ գործընկերուն է ասում ասել, նաեւ հումորով լեցուն օրեր ենք ունենալու, բայց այնուամենայնիվ, եթե բաց եք թողածել մեր այսօրվա հաղորդումը, կարող եք դիտել մեր YouTube-յան հարթակում Fortuna 1, այո, այո, եւ իհարկե online տարբերակով 3w.fortunatv.am-ով։ Բայց հետաքրքիրը դեռ առջևում է եւ հարգելի բարեկամներ, խոսում ենք թե այսօր ինչով կարելի է երկարացնել մեր կյանքը, ինչպես կարելի է լավ արթնանալ։ Իսկ հիմա կներկասնենք այն երկրների ցանկով, ովքեր գոհ են իրենց աշխատանքից, երջանիկ են իրենց զգում եւ ինչն է դրա պատճառը, հա, ինչեր կան։ Կան մի շարք գործոններ, իհարկե, որոնք ազդում են աշխատավայրում բավարարվածության երջանիկ լինելու վրա, եւ այսպես հետազոտությունները ցույց են տվել, որ աշխարհի 15 երկրներում այսպես հարցված 14,000 աշխատակիցներից 70%-ը ընդհանուր առմամբ աշխատավայրում իրեն երջանիկ է զգում, բայց թե որոնք են այդ պետությունները, մենք էլ նույնպես այսպես հետաքրքրված ենք եւ այսպես զարմանք են առաջացնում, թե ինչու են այդ պետությունները, բայց այնուամենայնիվ կան պետություններ, որոնց մոտ հիմնական այդ 3 հարցադրումներից հիմնականում դրանք են աշխատանքի պայմանները, ճանաչում եմ եւ էմոցիոնալ բավարարվածություն, ինչքանով եմ ճանաչում նաեւ իմ գործը, հա, ինչքանով եմ գիտակ այդ գործին, եւ այս 3 հարցադրումների այսպես սանդղակից էլ ելնելով ներկայացնում ենք դες հետեւյալ պետությունները, որոնք այսպես գրավել են այն տեղերը, որոնք ամենաշատն են, հա, այսպես ուրախ են, գոհ են իրենց աշխատանքից, եւ այսպես առաջինը կներկայացնեմ իմ գործընկերուհի գնացը։ Վերջին հորիզոնականում գտնվում է Ճապոնիան, այս պետության աշխատակիցները շատ են դժգոհում իրենց աշխատանքից, սակայն միևնույն ժամանակ հարցումների ընթացքում պարզվում է, որ աշխատակիցների 44%-ը երջանիկ է եւ նրանք գոհ են աշխատանքային պայմաններից։ 63%-ը երջանիկ են, հարգելի բարեկամներ, աշխարհին ինձ թվում է ամենաէմոցիոնալ երկրներից մեկը դա իտալացիներն են, որոնք ապրում են Եվրոպայում, ինչպես գիտենք, եւ նրանք 63%-ը երջանիկ են իրենց զգում աշխատավայրում։ Հաջորդ հորիզոնականում գտնվում է Իսպանիան, Իսպանիայում աշխատանքի պայմաններից անբավարարվածությունը եւ ղեկավարների կողմից գնահատումը ավելի բարձր է, քան մյուս երկրներում, սակայն աշխատակիցները բողոքում են աշխատանքային պայմաններից, աշխատավայրում զգացմունքների բացակայությունից, աշխատակիցների 63%-ը երջանիկ են։ Եվ հետազոտությունները ցույց են տվել, որ չինացիներն ավելի երջանիկ են, քան եվրոպական այլ պետությունների աշխատակիցներ, ինչպես օրինակ ասացինք Իսպանիան, որովհետև Չինաստանում աշխատակիցների 71%-ը իրեն երջանիկ է զգում։ Իսկ հա բրազիլացիների 77%-ն են իրենց երջանիկ համարում, նրանք հավաստում են, որ շատ ուրախ են, երբ որ առավոտյան արթնանում են, գիտեն, որ ունեն աշխատանք եւ այսպես ուրախ տրամադրությամբ գնում են աշխատանքի, այնպես որ բրազիլացիներից պետք է օրինակ վերցնել։
Այո, եւ ի տարբերություն բրազիլացիների, չիլիացիները, ինչպես Բրազիլիայում աշխատանքից հաճույք են ստանում եւ իրենց կատարած աշխատանքից էլ այսպես նույնպես հաճույքով են կարելի ասել գնում աշխատանքի եւ գիտակ են իրենց գործից եւ աշխատակիցների 77%-ը իրեն համարում է երջանիկ։ Իսկ հա մեքսիկացիները, հարգելի հեռուստադիտողներ, նրանք շատ ավելի երջանիկ են եւ շատ ավելի գոհ են իրենց աշխատանքային պայմաններից, քանի որ մեքսիկացիների 81%-ն է հավաստել, որ իրենք երջանիկ են, գոհ են իրենց աշխատանքից, աշխատանքային պայմաններից եւ հավաստում են, որ այնտեղ զգացմունքային կողմն է առաջնակարգ դիրքում։ Դե, չէ՞ ել, այսպես կասկածի, բայց ինչքան էլ որ հետաքրքիր է, ինչքան էլ որ այսպես պարադոքսալ հենց չի այս ամենը, բայց առաջի տեղում այսօր մեր հորիզոնականում դա Հնդկաստանն է, ինչքան էլ որ մենք գիտենք, թե բացի մեծ քաղաքներից ինչքան վատ է այսպես հնդկական տրուշոբաների մեջ են ապրում հնդկացիները, բայց այնուամենայնիվ աշխատակիցների 80%-ը երջանիկ են, չնայած որ այդ երկրում այնքան էլ առաջադիմական չեն նոր տեխնոլոգիաները եւ այսպես աշխատանքը հիմնականում հենց կատարում է ֆիզիկական ձևով, բայց մարդիկ իրենց ավելի երջանիկ են զգում եւ երջանիկ են նաեւ այն պայմանով, որ նրանք աշխատանք ունեն եւ աշխատում են 88% եւ առաջին տեղը այսօրվա մեր top այսպես ներկայացված շարքի մեջ։ Այո, մենք նույնպես շատ ենք սիրում մեր աշխատանքը, շատ ենք սիրում Fortuna Marzain-ը, գիտենք, որ դուք նույնպես շատ եք սիրում, այնպես որ յուրաքանչյուր աշխատանքային օր միացեք Fortuna Marzain-ին եւ այստեղից մեծ սիրով ձեզ կասենք բարի լույս եւ բարի առավոտ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, չեք մոռանում նաեւ հետեւել մեզ online հարթակներում fortunatv.am եւ մեր YouTube-յան կայքի էջում Fortuna Mag TV։ Մնացեք մեզ հետ։ Հաջողություն։